երբ որ ես ասում եմ ազգ, կազմակերպություն, այդ նախադասությունը ես նոր չեմ ասում։ Այդ մտքերը հնչել են 88 թվի ելույթների ժամանակ եւ կարելի է վերցնել եւ նայել այն ժամանակ, ինչու դա չէր որակավորվում որպես ուրիշ բան։ Իսկապես յուրաքանչյուր ազգի նպատակը ինքնակազմավորումն է։ Ազգային պետության մեջ ինքնակազմավորումը բերում է պետության ստեղծման, բայց մեր ազգի համար, որը սփռված է աշխարհով մեկ, որի մեծ մասը գտնվում է Հայաստանից դուրս, ինքնակազմավորումը պետք է լինի համաշխարհային ինքնակազմավորում, որ մենք միասնական կարողանանք լուծել մեր խնդիրները։ Դա ֆաշիզմ չէ, ինձ մի անգամ անձամբ մեղադրեցին, երեք երեկոյան էլ այդ նույն խոսակցությունը եղավ ֆաշիզմի մեջ մեղադրելու հարգելի պարոն Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից։ Ես կարող եմ ասել, որ դա շատ է նմանացնում 30 թվականների այն ձևին, որ պիտակ են կպցնում, հետո ուզում են խփեն։ Ես չէի ուզում արտահայտվել, բայց արդեն երկրորդ անգամ լռել դրա մասին հնարավոր չէ։ Ինչ ենք ուզում մենք մեր ժողովրդից, ապազգային մի խոց բազմություն դարձնել մեր ազգը։ Հավատքը մեր ազգի շատ կորավ, այստեղ իհարկե մեծ նշանակություն ուներ նաև սոցիալական հարցերը։ Ես ասեմ, երբ որ մենք գալիս էինք իշխանության, բոլորիս մոտ հավատք կար եւ ժողովուրդն էլ հավատում էր, որ շատ կարճ ժամանակում կլուծվեն սոցիալական հարցերը, չի լինի կաշառակերություն, արդար մի հատ հասարակարգ կստեղծվի, բարգավաճող եւ մենք կկարողանանք գնալ առաջ։ Դա տեղի չունեցավ։ Իհարկե կարելի էր ավելի լավ աշխատել այդ ուղղությամբ, բայց մենք գիտակցում ենք, որ դա պահանջում է ոչ թե 1 տարի ժամանակ, դա տարիների աշխատանք է։ Նույն հարցերը մեր Բալտիկայում էին, նույն այդ սոցիալական հարցերը, ապստամբություններ էին լինում, բայց միասնություն իրենց ազգային նպատակի շուրջը ազգը չէր կորցնում։ Եվ ես նորից ասեմ, ես չեմ ընդունում այդ դիմումները, մինչև կյանքի վերջ պայքարել այս կամ այն կազմակերպության կամ կուսակցության դեմ։ Մեր ներկայում ես չեմ տեսնում մի կազմակերպություն, որը չի մտածում ազգի ապագայի մասին։ Բոլոր կազմակերպությունները այս կամ այն ձևով մտածում են ազգի ապագայի մասին։ Եվ փոխանակ դիմել այն ձևին, բաժանիր, որ տիրես այդ ձևին, ընդհակառակը պետք է միասնացնել այդ ուժերը, որպեսզի ամեն մեկը իր լուման կարողանա ներդնել այն պայքարի մեջ, որը մեզ սպասում է առջևում։ Ես ուզում եմ դիմեմ իմ հայոց համազգային շարժման իմ հին ընկերներին։ Երբ որ վերջի մեր իշխանության գալուց առաջ, երբ որ մենք պայքարում էինք տոտալիտար ռեժիմի դեմ, իսկապես իրար հետ միասնացան երկու տարբեր ուժեր, ստեղծագործ ուժեր եւ քանդող ուժեր, որոնք մի նպատակ ունեին այս տոտալիտար պետությունը քանդելու։ Մենք ստեղծեցինք պետություն եւ ժամանակն է, որպեսզի անջատվեն քանդող ուժերը ստեղծագործ ուժերից։ Եվ ես կոչ եմ անում իմ բարեկամներին, իմ ընկերներին մի կողմ թողնել կասկածանքները, բանսարկությունները, կասկածանքները բանսարկության մեջ, ձեռքի տված, ուսուսի տված գնալ առաջ։ Եվ ես նորից ասում եմ, միայն շախմատային խաղով, միայն քաղաքական գործիչների շախմատային խաղերով մեր հարցերը չեն լուծվի, եթե մեր ժողովուրդը համախմբված չլինի ազգային իղձերի, ազգային գաղափարների, ազգային խնդիրների շուրջը։ Շնորհակալություն։ Մոտ 2 շաբաթ է ինչ ստանձնել եք այս պաշտոնը եւ խնդրում եմ գնահատական տակ պաշտպանության համակարգին, ինչպես է գործում այն եւ ինչպես կուզեիք տեսնել ապագայում այդ համակարգը։ Որպեսզի կարողանանք գնահատել մեր պաշտպանության համակարգը, նախ եւ առաջ պետք է հասկանալ ինչ խնդիրներ են դրված մեր առջև եւ ինչ վիճակում է գտնվում հանրապետությունը։ Այդ տեսակետից բավականին ծանր է։ Ես ասեմ, որ խորը գիտակցում չկա Հայաստանում, թե ինչ ծանր մարտեր են գնում Արցախում եւ նրանց նշանակությունը մեր ժողովրդի համար ինչպիսին է։ Փաստորեն մեզնից Երևանից շատ մոտիկ հեռավորության վրա Ավարայրի ճակատամարտ է, Սարդարաբադի ճակատամարտն է, որտեղ որոշվում է ոչ թե Արցախի բախտը, այլ որոշվում է մեր ամբողջ ժողովրդի ճակատագիրը, մեր ազգի ապագան։
Ղարաբաղը մոբիլիզացրել է իր բոլոր մարդկային ռեսուրսները եւ մի քանի հազար հոգու նրանք պատերազմում են հսկայական 7 միլիոնոց Ադրբեջանի հետ, պայքարում են իրենց ազատության համար եւ մեր ամբողջ ժողովրդի ապագայի համար։ Ես գտնում եմ, որ Ղարաբաղի հարցը դա ղարաբաղցիների հարցը չի, դա իսկապես մեր ամբողջ ազգի ապագան է եւ մեր ապագայի բանալին է։ Ես համոզված եմ, որ Ղարաբաղում մենք կարող ենք հաղթել, բայց դրա համար պետք է մեր ամբողջ ժողովուրդը չքթափի, պետք է չխաբվի այս թվացող խաղաղ պայմաններով, որում ապրում է Հայաստանը։ Իսկ ասացեք, խնդրեմ, ի՞նչն է խանգարում մեզ, կամ ավելի կոնկրետ ով է խանգարում մեզ, որպեսզի գիտակցի մեր ժողովուրդը, որ քիչ այն կողմ ավարայրի ճակատամարտ է։ Որտեղ մենք հույսը դրել ենք միջազգային հասարակական կարծիքի վրա, հույսը դրել ենք, որ միջազգային կազմակերպությունները, մյուս պետությունները չեն հանդուրժի, որպեսզի մի հատ ինչ-որ փոքր ազգ կործանվի, բայց դա սխալ է։ Ես ասեմ, Ղարաբաղի հարցի տեսակետից համաշխարհային հասարակական կարծիքը մեր խնդիրների նկատմամբ բարենպաստ չի։ Ոչ մի երկիր չի ընդունի Ղարաբաղը որպես առանձին անկախ մի պետություն այս պայմաններում։ Դա հակասում է միջազգային որոշ օրենքներին, այդ տարածքի անձեռնխելության եւ այլն ամբողջության հարցերին եւ մեծ պետությունները շահագրգռված են դրանում։ Օրինակ վերցրեք Ռուսաստանը։ Ռուսաստանը ունի բազմաթիվ այդպիսի խնդիրներ։ Ինքը գտնվում է տրոհման եզրին։ Բնական է, որ նա երբեք չի կարող խրախուսել այդպիսի գործողություններ մեկ ուրիշ տեղում, Ադրբեջանում։ Դրա համար բոլոր այն հույսերը, որ մենք կապում ենք միջազգային բանակցությունների, հասարակական կարծիքի, միջազգային կազմակերպությունների, խաղաղ ուժերի հետ, ինձ թվում է դրանք անհիմն են։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ իր լինելու չլինելու հարցն է դրված եւ միայն պատերազմելով, համախմբվելով, ճիգ թափելով մենք կարող ենք հասնել արդյունքների։ Եթե մենք ճիգ թափենք, եթե մենք ռազմական հաջողություններ ունենանք, միշտ էլ կգտնվեն պետություններ, ուժեր, որոնք որ մեր կողքը կկանգնեն։ Մենք իրավիճակը կփոխվի որովհետեւ։ Իսկ այսպես դանդաղ կարելի է դանդաղ կործանման է գնում։ Ես գտնում եմ, որ եթե մենք մեծ կտրուկ շարժումներ չանենք, ապա այսպես դանդաղ ես չեմ իմանում, ինչով այս ամեն ինչը կարող է վերջանալ։ Մի շաբաթ առաջ Գերագույն խորհրդի փակ նիստում ես արեցի իմ առաջարկությունները։ Առաջարկությունները շատ պարզ են։ Առաջինը, մեր հանրապետության իշխանությունները, հանրապետության նախագահան պետք է պարզորոշ հայտարարեն մեր ժողովրդին, որ այն պատերազմը, որը մղվում է Արցախում, այն պատերազմական վիճակը, որում գտնվում են մեր սահմանամերձ շրջանները, դա Արցախի եւ սահմանամերձ շրջանների գործը չի, դա մեր ամբողջ հանրապետության, մեր ողջ ժողովրդի գործն է։ Եվ մենք ջանք պետք է չթափենք, չխնայենք, ջանք պետք է չխնայենք հաջողության հասնելու եւ համոզված եմ, որ եթե մենք համախմբենք, մենք այդ հաջողություններին կհասնենք։ Դուք նայեք, Ղարաբաղում մի քանի հազար հոգի դիմակայում են տասնյակ հազարանոց, 100 հազարանոց ուժի դեմ, սպառելով իրենց բոլոր մարդկային ռեսուրսները։ Երկրորդը, ես առաջարկում եի, որ ստեղծվի մի մարմին, մարմինը կարող է, ասենք, բաղկացած լինել 15 հոգուց, ղեկավարի այդ մարմինը հանրապետության նախագահան, կեսը 7 հոգի ներկայացվի նախագահի կողմից, 7 հոգի ընտրվի Գերագույն խորհրդի կողմից, եւ այդ մարմնին 1 տարի ժամանակով տրվի լիարժեք իշխանություն, եւ օրենսդիր եւ գործադիր։ Նրանց բոլոր որոշումները բեկանելի չեն այդ մի տարվա ընթացքում, բայց 1 տարուց հետո Գերագույն խորհուրդը նորից հավաքում, այդ մի տարվա ընթացքում նա չի աշխատում, 1 տարուց հետո Գերագույն խորհուրդը հավաքում է եւ գնահատական է տալիս, հաշվետվություն է պահանջում այդ մարմնից, թե ինչ է արվել Հայաստանում։ Հայաստանում պետք է մտցնել ռազմական դրություն, կազմակերպել ժողովրդի մոբիլիզացիան, զորահավաքը,
որի հիման վրա կարելի է կազմակերպել բանակ։ Իհարկե մենք պետք է ունենանք պրոֆեսիոնալ բանակ, զինակոչ պետք է լինի, բայց նաև պետք է մոբիլիզացնել ժողովրդին այս պայքարի համար։ Պետք է խիստ օրենքներ ընդունվեն եւ իրականացվեն այս անօրինականությունները, որ տիրում են Հայաստանում։ Պայքարը կաշառակերության դեմ, մաֆիոզ խմբերի դեմ, պետք է վերացնել այս սեղանիկները փողոցներում, որոնք միայն գրգռում են մեր ժողովրդին եւ գրեթե ոչ բան չեն տալիս տնտեսությանը։ Թող այդ սեղանիկները տեղափոխվեն խանութներ։ Պետք է հավասարաչափ բաշխում արվի բոլոր սննդամթերքին։ Խոսքը վերաբերում է եւ հացին եւ մյուս սննդամթերքին։ Պետք է բոլորը համոզված լինեն, որ մենք բոլորս հավասար պայմաններում ենք գտնվում։ Հանրապետության նախագահից մինչև հավաքարար բոլորը հավասար, գրեթե հավասար վիճակում են գտնվում այս պատերազմի արհավիրքի առջև։ Միայն այդ պայմաններում հնարավոր կլինի հասնել հաջողությունների։ Դա էր իմ առաջարկությունները փակ նիստում եւ այս առաջարկությունները ես կկրկնեմ նաեւ բաց նիստում, որտեղ գտնում եմ, որ շատ անհրաժեշտ են այդ միջոցառումները։ Իսկ այժմ վիճակը ծանր է։ Ադրբեջանցիները հիմա փորձում են մեծ ուժեր կուտակելով Լաչինի միջանցքում իմիջիալոց ինձ վրա միշտ ազդում է, որ ասում են մարդասիրական միջանցք։ Լաչինն է եւ վերջ։ Փորձում են կտրել այդ միջանցքը։ Եթե այդ միջանցքը կտրեն, Ղարաբաղը դատապարտված կլինի։ Պաշտպանության մեր համակարգը չունի այն ստորաբաժանումները եւ հանրապետությունում դեռ լավ չեն գործում այն օրենքները, որոնց միջոցով հնարավոր լինի մարդկանց իսկապես ուղարկել միջև վերջ պատերազմելու։ Այնուամենայնիվ հիմա մեր պատերազմը հիմնականում նորից հիմնված է երիտասարդ տղաների հերոսության վրա, բայց զարմանում ես, որովհետև երիտասարդներ, հարյուրավոր մարդիկ գնում են, զոհվում են, վիրավորվում են, պայքարում են իրենց հայրենիքի համար, մյուս հարյուրավոր երիտասարդները փողոցներում թրև են գալիս, մալբորո վաճառելով են զբաղված եւ այդ անհավասարությունը կոտրում է նաեւ մեր մարտական ոգին, մեր զինվորների։ Այսինքն բոլոր հարցերը իրար հետ շաղկապված են։ Ինչ վերաբերում է պաշտպանության նախարարության կազմակերպչական գործերին, ես արծեցի, որ արդեն գտնում եմ, որ մոբիլիզացիան անհրաժեշտ է, զինակոչը բավականին փոքր չափերով հաջողվել է, բայց պետք է մեծ չափերով դա իրականացնել եւ զուգահեռ պետք է ստեղծել պրոֆեսիոնալ բանակ, որտեղ զինվորները, սպայերը բավականին մեծ աշխատավարձ ստանալով պրոֆեսիոնալ 2 տարի կամ 3 տարի ժամկետով պայմանագիր են կնքում պետության հետ եւ մասնակցում են զինվորական ռազմական գործողություններին։ Իմ հաջորդ հարցը ես կազմում եմ փողոցում շրջող շշուկների վրա։ Ասում են վաճառվեց Շահումյանը, Գետաշենը, Արծվաշենը։ Ասում են նաև, որ սա պատերազմ չէ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ասացեք խնդրեմ, ինչ կարծիք ունեք դուք ասացիս հարցիս վերաբերյալ եւ արդյոք իրականություն կա հարցիս մեջ գոնե մի քանի տոկոս։ Գիտեք ինչ, Գետաշենի անկման ժամանակ ես վարչապետ էի եւ ես մանրամասնությունները լրիվ գիտեմ։ Իցուր չէ, որ այդ հարցը տալիս եմ։ Հա, ինչ վերաբերում է Շահումյանի եւ Մարտակերտի շրջանների մասին, ես այդ ժամանակ իշխանության ոլորտում չէի, ընդդիմության մեջ էի։ Առաջինի մասին հստակ գիտեմ, երկրորդի մասին կարամ ենթադրություն անեմ, բայց երբեք ես չեմ տեսել դավաճանելու, ինչ որ գործարքի գնալու եւ վաճառելու պահեր չեն եղել։ Չեմ նկատում ես այդպիսի բան։ Ես նույնիսկ շատ բացասական եմ վերաբերվում, երբ որ բացահայտ կատարված սխալները, անկազմակերպությունը եւ այլն վերագրվում են ինչ-որ բարդ գաղտնի դավերի։ Դա ինքնահանգստության համար է արվում։ Եվ կործանարար է այդ շշուկները կործանարար կարող են լինել մեր հանրապետության համար։
գնում է պատերազմ եւ այդ պատերազմում կհաղթի այն, ով որ ուժեղ է։ Իհարկե կան ուրիշ պետություններ, որոնք ունեն իրենց շահերը։ Այդ շահերից ելնելով նրանք կարող են միջամտել այդ կոնֆլիկտին եւ բացահայտ եւ գաղտնի ձևերով։ Բայց ես բոլոր դեպքերում համոզված եմ, որ հարց որոշողը այնուամենայնիվ մեր պետությունն է, մեր ժողովուրդն է եւ մենք գիտակցենք, թե ինչ մեծ նպատակներ են մեր առջև կանգնած եւ ինչքան կարեւոր է այն, ինչ որ հիմա կատարվում է Արցախում եւ մեր սահմանամերձ շրջաններում, ինձ թվում է, որ հաղթանակը անխուսափելի է։ Փոխվել են։ Խորհրդային միությունը քանդվել է, փլուզվել է եւ դա անխուսափելի process էր։ Հայաստանում տեղի ունեցած շարժումը, Ղարաբաղյան շարժումը որոշակի դեր կատարեց այդ փլուզման տեմպերի եւ ձևերի վրա, բայց ես նորից կրկնում եմ, փլուզումը անխուսափելի էր եւ վերադարձ դեպի հինը չկա։ Դա հակասում է բնության բոլոր օրենքներին, անկախ նրանից մեզնից ոմանք ուզում են վերադարձ դեպի հինը, թե ոչ։ Այդ փլուզման հետևանքով մենք ստացանք ազատություն, ստացանք հնարավորություն տնօրինելու ինքնուրույն մեր ժողովրդի, մեր ազգի ապագան, բայց ստացանք նաև ծանր ռազմական վիճակ, քայքայված տնտեսություն։ Եվ խնդիրը գրեթե նույնն է բոլոր հանրապետություններում։ Մեր մոտ այդ խնդիրը ծանրացված է մեր աշխարհագրական դիրքով, որը հնարավորություն է տալիս շրջափակումների միջոցով խեղդել մեր տնտեսությունը եւ Արցախի հարցով։ Բոլոր փորձերը Արցախի հարցը լուծել միջազգային օրենքների վրա հիմնված ապարդյուն են անցնում։ Այդ միջազգային օրենքները մշակվել են եվրոպական պետությունների կողմից, արևմուտքի կողմից, հաշվի առնելով այն իրավիճակը, որը ստեղծվել է իրենց մոտ, բայց իրենց մոտ այս իրավիճակը ստեղծելու համար պահանջվեց երկու համաշխարհային պատերազմ։ Երկու համաշխարհային պատերազմ, որը հստակացրեց եվրոպական երկրների սահմանները եւ ստեղծեց կանոններ եւ օրենքներ, որոնցով պետք է լուծվեն միջազգային հարցերը։ Եվ նրանց փորձերը այդ նույն օրենքներով լուծել հարցերը, եւ Ղարաբաղի հարցը, եւ Հարասլավիայում տեղի ունեցած process-ները, եւ Խորհրդային միության տարածքում գտնվող տարբեր այսպիսի կոնֆլիկտները հաջողության չեն բերում։ Այդ օրենքները նախատեսված չեն այսպիսի կոնֆլիկտներ լուծելու համար եւ հիմա գնում է որոշակի process եվրոպական երկրների մոտ, արևմուտքի մոտ օրենքների փոփոխության, շեշտադրումների փոփոխության, որպեսզի հնարավորություն լինի այս հարցը լուծել։ Երկրորդ մոտեցումը, որ այդ հարցը կարելի է լուծել հաշվի առնելով, որ Անդրկովկազում բախվում են տարբեր ազգերի, տարբեր պետությունների շահեր, եւ մենք կարող ենք այդ խաղի մեջ հասնել հաջողության, նույնպես ապարդյուն կանցնեն, որտեղ չկա մի պետություն, չկա մի ազգ, որը ցանկանար մեր հզորացմանը։ Չկա մի պետություն աշխարհի երեսին, որի շահերը մեր շահերի հետ 100%-անոց համընկնեին երկարատև ժամանակաշրջանում։ Համընկնումներ կլինեն կարճատև ժամանակաշրջանում, մենք դրանից պիտի օգտվենք, բայց դա նորից հարցը չի լուծի։ Հարցերը լուծելու համար մեզ պետք է ուժ։ Այդ ուժը բանակն է։ Առանց բանակի որևիցե հարց այստեղ մենք լուծել չենք կարող։ Մեր ժողովրդին պետք է խաղաղություն։ Միայն խաղաղության ժամանակ մենք կկարողանանք դրսևորել մեր ժողովրդին այդքան բնորոշ ձեռներեցությունը, այն գիտական մտավոր պոտենցիալը, որ կուտակվել է մեր ժողովրդի մեջ, օգտվել այն հսկայական սփյուռքից, որը սփռված է աշխարհով մեկ։ Բայց եթե ոմանք մտածում են, որ խաղաղության հասնելու համար կարելի է զիջել Ղարաբաղը եւ հասնել խաղաղության, ապա նրանք սխալվում են։ Ղարաբաղը զիջելով մենք խաղաղություն չենք ստանա, դեռ մի կողմ դնենք, թե ազգային տեսակետից ինչքան վնասակար է այդ հարցը։ Ղարաբաղը զիջելով մենք չենք ստանա խաղաղություն։ Ղարաբաղը եթե մենք զիջենք, մենք կդառնանք մի թույլ պետություն առհամարված, որը չի կարողանա ապահովել իր ապագա տնտեսական բարգավաճումը։ Բայց հարցը ավելի խորն է, միայն Ղարաբաղի հարցը չի։ Խորհրդային միության փլուզումից հետո Անդրկովկազում առաջացել է ուժի վակուում։
եւ երկար ժամանակ մյուս պետությունները այդ վակումը չեն կարողանա լրացնել։ Ներսից պետք է այդ ուժի վակումը լրացվի։